Տեղի ունեցած զանգվածային անկարգությունների սադրիչները պետք է պատասխանատվության ենթարկվեն։ Էլի երեկ կել եմ ասել, այսօր եմ ուզում ասել, որ խղճահարության վրա օրինականություն չի կարելի կառուցել, խղճահարության վրա իրավակարգ չի կարելի կառուցել, պետություն չի կարելի կառուցել։ Ես որպես 4 քրեակատարական հիմնարկներում 1 տարի 11 ամիս անցկացրած մարդ, ասեմ, որ այնտեղ գտնվող բոլոր մարդկանց հետ կապված կան շատ պատմություններ, անձնական պատմություններ, անձնական ողբերգությունների պատմություններ, որոնք կարող են խղճմտանք առաջացնել և որոնց վրա կարելի է նույնիսկ լացել։ Բայց մենք պետք է անտրություն կատարենք, մենք ուզում ենք լացել, թե մենք ուզում ենք պետություն կառուցել։ Չի կարելի երկուսը համատեղել իրար հետ։ Ցավոք, մենք շատ հաճախ այս այն երրորդ, չորրորդ առիթներով այս ընտրությունը միշտ կատարում ենք հոգուտ լացելու, որովհետև ամեն դեպքի տակ կա մի պատմություն, որը մեծ հաշվով այո կարող է լացացնել։ Բայց էլի եմ ասում, մեր ընտրությունը պարզ է, մենք ուզում ենք լացել, թե մենք ուզում ենք պետություն կառուցել։ Նաև ուզում եմ ասել, որ մենք չենք եղել և չենք լինի թույլ իշխանություն, մենք կլինենք սիրող և ենք սիրող, կարեկցող, օգնող, աջակցող, հանդուրժող, բայց ոչ երբեք թույլ իշխանություն, որովհետև թույլ իշխանությունը աղետ է պետության համար։ Մենք չենք եղել և չենք լինի թույլ իշխանություն, և մենք լեգիտիմության և օրենքի և օրինականության ուժով կձեռնարկենք բոլոր անհրաժեշտ միջոցները պետությունը, հանրությանը, ժողովրդավարությունը, անկախությունը և ինքնիշխանությունը պաշտպանելու համար։ Եվ սրանում հույս ունեմ, որ տարընթերցում չկա։